Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Քիչ առաջ աչքովս ընկավ, որ Ազգային ժողովի թիվ 1 ամբիոնից մի ՔՊ-ական երևույթ իրեն թույլ է տվել հերթական անգամ իրենց հարիր ոճով քաղաքացիական պայմանագրի ստի, կեղծիքի, մանիպուլյացիաների այն արքաները, հիմնադիրները իրենց թույլ են տվել այս անգամ այդ մի երևույթ կոչվող Վահագն Ալեքսանյան անուն ազգանունով անդրադառնա Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանին եւ մեղադրի, որ մենք մասնակցում ենք ընտրություններին Առաջարկ Հայաստանին ծրագրով Բարգավաճ Հայաստան ցուցակով որպես պատգամավորի թեկնածու, անդրադարձել է Անդրանիկ Թևանյանին մեղադրելով պատերազմ բերելու մեջ։ Հիմա ուզում եմ հիշեցնեմ սույն երևույթին, որ Հայաստանի Հանրապետության գլխին երեք տարբեր ժամանակահատվածում արհավիրքներ, պատերազմներ, կորուստներ, մարդկային կորուստներ, տարածքային կորուստներ բերել եք հենց դուք, քաղաքացիական պայմանագիր, ձեր ամբողջ թիմով պատուհաս եք դարձել Հայաստանի Հանրապետության գլխին։ Իսկ ինչ վերաբերում է սույն երևույթին, հիշեցնեմ, որ տարատեսակ լուրերի այս մարդիկ ներգրաված են եղել տարբեր կուսակցությունների մեջ, իսկ հենց այս անձնավորությանը հիշեցում, այն ձեթից ինչ կա, ձեթերն ուր ա, ժողովուրդ ջան, ամեն բան ունի վերջ եւ Հայաստանի Հանրապետության գլխին տարբեր արհավիրքներ բերած սույն երևույթները կստանան իրենց պատասխանը հունիսի 7-ին։ Շնորհակալ, ժողովուրդ ջան։